Հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր աշխատանքը ուղիղ եթերում հումանիտար կենտրոնից եւ ներկայացնում ենք այն բոլոր գործողությունները, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց տեղափոխման եւ հումանիտար խնդիրների լուծման հարցում։ Ներկայացնեմ այս պահի դրությամբ մեր ձեռքի տակ գտնվող տվյալները, ժամը 14-ի դրությամբ բռնի տեղահանվածների թիվը, որոնք Հայաստանի Հանրապետության սահման են հատել, կազմում է 70,500 անձ, նրանցից արդեն 50,866-ը հաշվառված են։ Ինչպես նկատում եք, շուրջօրյա ողջ գիշերվա ընթացքում բոլորը աշխատել են և պետք է նկատենք, որ ինտենսիվությունը բնավ չի նվազել և շարունակում ենք մոտավորապես ժամում 1,000 անձի սպասարկել, ուղորդել և նրանց հաշվառումն իրականացնել այս բոլոր գործողությունների ընթացքում։ Ցանկանում եմ մեկ կարևոր տեղեկատվության վրա շեշտադրում իրականացնել։ Կարծում եմ շատերս տեղյակ ենք, որ Ստեփանակերտում կան քաղաքացիներ, ովքեր չունեն սեփական փոխադրամիջոցներ և իրենց տեղափոխման հարցը այս պահի դրությամբ դեռ բաց է մնում։ Բայց ինչպես այսօր կառավարության նիստի ընթացքում փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, ով նաև համակարգում է հումանիտար կենտրոնի աշխատանքները, ներկայացրեց, կառավարությունը այս ուղղությամբ նույնպես քայլեր ձեռնարկել է և այս պահին Գորիսում շուրջ 35 տրանսպորտային միջոցներ, ավելի ճիշտ մեծ ավտոբուսներ տեղակայված են, և մենք հետևում ենք ընթացքին, որ երբ ինտենսիվությունը երթևեկի ավելի թեթևանա, կարողանան հետադարձ ուղղությամբ մեկնել Ստեփանակերտ, արդեն որոշակի պայմանավորվածություն կան մեկնման գործընթացի ընթացքում, և այն տեղահանված Լեռնային Ղարաբաղի բնակիչները, որոնք ցանկանան տեղափոխվել Հայաստան, այդ գործընթացը իրականացվելու է։ Եվս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ այժմ ձգձգումը պայմանավորված է զուտ նրանով, որ երթևեկությունը այս պահին միակողմանի է և բավականին ինտենսիվ է։ Մենք նաև անդրադառնալու ենք այն հարցին, թե քանի անձ է օգտվել պետության տրամադրած կեցավայրից։ Ես ուզում եմ այս պայդրությամբ շեշտադրում կատարել և նշել, որ անխտիր բոլոր այն անձանց, ովքեր հատում են հակարի կամուրջը, պետության կողմից առաջարկվում է կեցավայր։ Այս և այլ տեղեկություններ մեզ այս պահին կփոխանցի և մենք շարունակենք զրույցը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ։ Համեցեք, պարոն նախարար։ Բարեցեց, շնորհակալություն, ես մի քանի ընդհանուր տվյալներ տամ, նախ 70,500 բռնի տեղահանված մեր հայրենակիցներից, որ դուք նշեցիք, այս պահին արդեն 13,922-ը մեր որևէ մարզում, որևէ համայնքում հաշվարվել է և տեղակայվել է որևէ հյուրանոցում, հյուրատանը կամ առանձին հատկացված շինություններում, առանձնատներում։ Եթե ըստ մարզերի նայենք, բաշխվածությունը հետևյալն է Արագածոտնի մարզում, այս թվերը ժամը 13:00-ի դրությամբ։ Արագածոտնի մարզում 820 մարդ, Արարատ մոտ 2,200, Արմավիր 1,049, Եղարքունիք 1,349, Լոռի 527, Կոտայք 3,594, Շիրակ 763, Սյունիք 1,918, Վայոցձոր 1,027 և Տավուշ 678։ Ընդհանուր 13,922, բավական տեմպը շատ է և ժամերի ընթացքում անընդհատ թվերը փոխվում են։ Մենք հիմա ստեղծել ենք ամբողջ հանրապետության բոլոր բնակավայրերի համար մի մեծ համակարգ, որտեղ օրվա մեջ 3 անգամ մուտքագրում ենք տվյալները, թե որ բնակավայրում քանի բնակիչ ավելացավ, և նաև մուտքագրում ենք, թե որտեղ ավելացավ, հյուրանոցներում են նրանք, հյուրատներում են, հյուրընկալող ընտանիքներում են կամ առանձին տներում, վարձով տներում, որ տեղակայվել են, կամ եթե այլ շինություն կա, որը բոլոր պայմաններն ունի ու այնտեղ են տեղակայել, ապա այդպիսի շինություններում, այսինքն վարվում է ընդհանուր հաշվառում, որպեսզի մենք ոչ միայն հիմա ուղղակի նրանց տեղակայենք, այլ այդ պահից սկսած շարունակենք նրանց կարիքները հոգալ, դրանք լինեն տարական հիգենիկ կանոններից, կարիքներից սկսած, մինչև սննդային և այլ առողջապահական, սոցիալական, հոգեբանական տարբեր ծառայություններ։ Պարոն նախարար, ճիշտ ենք նկատում, չէ՞, այն քաղաքացիները, որոնք նախնական հաշվառում չեն ստացել Գորիսում կամ Վայքում, հաշվառման գործընթացը արդեն իսկ իրականացնում է մարզերում, մարզկենտրոններում և այն բնակավայրերում, որտեղ տեղակայվել են։ Տեսեք, երբ որ մուտք են գործում Հայաստանի Հանրապետություն, նախ երկու վայրում, Գորիսում և Վայքում տեղի ունենում հաշվառում, և ինչպես դուք նշեցիք, 70,000-ից մոտ 50,000-ը արդեն հաշվառված են, և մնացած մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն հաշվառվել, հետագայում համայնքում
արդեն հաշվառում են եւ միգրացիոն ծառայության մեջ մենք այդ ընդհանուր բազայում այսպես ասած նրանց տվյալները լրացնում ենք որպեսզի ոչ միայն ֆիզիկապես նրանց տեղն իմանանք այլ նաեւ մնացած բոլոր տվյալներն ունենանք եւ ըստ տարիքային խմբերի ըստ կարիքների ըստ անհրաժեշտության հետագայում կարողանանք պատշաճ եւ նրանց կարիքները հոգալ եւ իհարկե կառավարությունը դեռ բազմաթիվ աջակցության ծրագրեր իրականացնի որպեսզի մենք կարողանանք իրանց տեղն իմանալ եւ այդ աջակցության նրանց մասնակից դարձնել ուստի այս ամենը համակարգելու նպատակով մենք իհարկե չենք բավարարվել Գորիսում ու Վայքում իրականացվող գործընթացով եւ հանրապետության 64 համայնքներում ստեղծել ենք այսպես կոչված տեղակայման կենտրոններ եւ այնտեղ կան աշխատանքային խմբեր ովքեր 24 ժամ աշխատում են նրանց հեռախոսահամարներն ենք տրամադրել որպեսզի մեր քաղաքացիները ովքեր հայտնվել են հանրապետության տարբեր բնակավայրերում մոտենան համայնքներ զանգահարեն մոտենան եւ այնտեղ համապատասխան ամբողջ տվյալները կլրացվեն նրանց կարիքները կգնահատվեն եւ ինչ տեղակայման ինչ անհրաժեշտ այլ կարիքների մասին հոգը տանի համայնք Պարոն նախարար եւս մեկ հարց հանդիպել են այնպիսի դեպքեր որ կորնիձորը անցնելուց Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված անձինք նախ հրաժարվել են պետության ներկայացված առաջարկող կեցավայրից այնուհետև մեկնել են որևէ մարզ եւ արդեն մարզպետարանին են դիմել արդյոք սրանով է պայմանավորված որ նախնական թիվը եթե նախորդ օրերի ընթացքում պետության աջակցությունից օգտվողների կազմում էր շուրջ 10% այսօր արդեն հատել է 20%-ը նաեւ այդ հանգամանքով է պայմանավորված եւ այս թիվը բավական արագ աճելու միտում ունի Վերջի վերջո, երբ որ մենք նշում ենք, որ 70,000 անձ է անցել, բայց նրանցից դեռ մոտ 14,000-ն է մեզ մոտ հաշվառված եւ տեղակայված, չի նշանակում, որ մյուսների մասին ինֆորմացիա չունենք, փաստացի մյուսները բոլորը հանրապետության որևէ բնակավայրում են կամ մարզային կամ Երևան քաղաքում եւ մենք նրանց մասին որոշակի ինֆորմացիա ունենք եւ նաեւ այդ համայնքային կենտրոնները այն նպատակով ենք ստեղծել որպեսզի այն անձիկ, ովքեր գտնում են, որ իրենց մասին բավարար տեղեկատվություն մեզ մոտ առկա չէ, իրենք նույնպես մոտենան, այնտեղ իրենց հաշվառում տեղի ունենա իրենց հետ կապված տվյալների եւ կարողանանք մենք եւ հիմա եւ հետագա իրականացվող ծրագրերում բոլորում իրենց ներառենք։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ նաեւ մարզերի տարբեր համայնքներում մոտ ավելանում է հայրենակիցների քանակը, ովքեր Գորիս Վայք չեն անցել, բայց գալիս են նաեւ մի պատճառով Մենք հենց Կորնիձորում, երբ որ որոշակի սննդի փաթեթ է տրամադրվում մեր հայրենակիցներին, նաև այդ տեղեկատվական թերթիկն ենք իրենց փոխանցում, որ իրենք հանրապետության որևէ վայրում հայտնվելուց իմանան ինչ հեռախոսահամարի պետք է զանգեն ու դիմեն, որպեսզի մնացած աշխատանքները կազմակերպեն։ Ես ավելացնեմ, որ այն բոլոր կոնտակտային տվյալները պետական կառույցների հետ, որոնք զբաղվում են բռնի տեղահանված անձանց խնդիրներով, հրապարակված են irazek.irazekum.am կայքում։ Եվս մեկ այսպիսի հարց, պարոն նախարար, այսօր կառավարության նիստում գումար հատկացվեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց խնդիրների լուծման նպատակով եւ որոշակի գումար հատկացվեց մարզպետարաններին։ Արդյոք սա ենթադրում է, որ բացի կեցության հարցերից նաեւ առաջին անհրաժեշտության սննդամթերք և այլ հարցեր նույնպես հոգում ենք։ Շատ լավ, գիտեք, որ ընդհանրապես մենք և կարճաժամկետ, և միջին ժամկետ, և իհարկե երկարաժամկետ ծրագրեր ունենք կամ նախանշում ենք կամ դեռ քննարկում ենք, այս տրամադրվող գումարները հիմնականում նախ կարճաժամկետ առաջ եկած խնդիրների լուծման համար է, ընդ որում մենք միջև այս որոշումը արդեն երկու շաբթի կառավարության արտահերթ հեռավար նիստ ենք գումարել և այդ նիստի գրավոր քվեարկության արդյունքում Արդեն Սյունիքի մարզին 100 միլիոն դրամ հատկացրել էինք, որպիսի հաշվի առնելով, որ հիմնական մուտքը Սյունիքի մարզում է, Գորիսում է եւ գլխավոր կարիքները այդ պահին այնտեղ են առաջանում, կարողանանք այդ կարիքները հոգալ։ Հիմա ինչու այսպիսի բաշխում արեցինք 3 մարզերում 50 միլիոն, մյուսներում 30 միլիոն, նորից օգտվել ենք այն աշխարհագրությունից, որ թե ինչ հերթականությամբ են տեղաբաշվում եւ այս թիվը անդադ կփոխենք, այսինքն երբ որ օրինակ հիմա մենք տեսնում ենք, որ Կոտայքում թիվը մեծանում է կամ Արարատում թիվը մեծանում է, մենք դրան զուգընթաց կառավարության այլ որոշումներով անհրաժեշտության դեպքում այդ մարզերի գումարը կմեծացնենք։ Գումարը տրված է տարբեր կարիքներ հոգալու համար, որպեսզի մարզպետարանը կարողանա տրանսպորտային ծախսից սկսած մինչև տարբեր հիգենիկ իրեր, պարագաներ, սննդային կամ այլ վճարումների հետ կապված ծախսերը հոգալ, որպեսզի մեր քաղաքացիները դրա անհրաժեշտությունը չունենան։
Պարոն նախարար, ինչպիսին են մեր ակնկալիքները եւ սպասվող Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց մուտքի հետ կապված սպասելիքները, արդյոք այն պատրաստությունը, որը պետությունը տեսել էր այս պահին, բավարար է, որովհետեւ վարչապետը դեռ նախորդող օրերի ընթացքում հայտնել էր, որ շուրջ 40,000 կեցավայր ունենք, արդյոք այդ թվերը այժմ համապատասխանում են, արդյոք մենք եկած մարդկանց ներ հոսքին պատրաստ ենք եւ ինչպես են աշխատանքները համակարգվելու հաջորդիվ։ Մենք նախապատրաստական աշխատանքներում վերցրել ենք հանրապետության ամբողջ հյուրանոցային ցանցը եւ եղած մահճակալային հնարավորությունները, այնուհետեւ որոշակի այլ շենքեր, շինություններ, հյուրընկալող ընտանիքներ, որոնց մասին ինֆորմացիա ենք ունեցել եւ այդ բոլորից է գոյացել այդ թիվը, որը անընդհատ փոփոխման ենթակա է։ Նախ գիտեք, որ այնպես չէ, որ մեր հյուրանոցային բոլոր մահճակալները հիմա ազատ են, նրանց մի մասը զբաղված են, նաև ունենք խնդիր, որ մեր հայրենակիցները Արցախից բռնի տեղահանված երբեմն որոշ վայրեր, որոշ հյուրանոցներ կա, չեն նախընտրում, ինչը մեր ընդհանուր աշխատանքների կազմակերպման մեջ որոշակի խնդիր, բարդություն ու խոչընդոտ է առաջացնում, բայց այնուամենայնիվ փորձում ենք կառավարել։ Ես մի բան կարող եմ վստահեցնել, ինչքան էլ այս թվերը փոփոխելի են, մենք որևէ մեր հայրենակցի դրսում չենք թողնելու, գտնելու ենք մարզպետների, համայնքապետերի, մեր մյուս գործընկերների հետ որոշակի մինիմալ պայմաններով վայրեր, որտեղ նրանք կարճաժամկետ հատվածում կտեղակայվեն, մինչև մենք միասին մտածենք ավելի միջին ժամկետ, երկրաժամկետ ծրագրերի մասին, ընդ որում այս տվյալները մենք անընդհատ թարմացնում ենք, հիմա մարզերում հայտնվում են նոր ցանկերու նոր տվյալներ, հյուրընկալող ընտանիքների վարձով տրվող բնակարանների մասին, ընդ որում կան օրինակ շենքեր, շինություններ, որտեղ որոշակի անհրաժեշտ աշխատանքներ կա անելու, որից հետո ինքը բավական լավ պայմաններ կունենա եւ այնտեղ մենք կարող ենք քաղաքացիներ տեղակայել, այսինքն մենք հիմա ունենք դեպքեր, որ որոշ շենքեր, շինություններում նույնիսկ շինարական աշխատանք է արվում որոշ կոսմետիկ հարցեր կարգավորելու համար։ Մյուս կողմից մարզպետները ունեն հանձնարարություն եւ իրենք նույնպես իրենց հերթին հանձնարարել են, իրականացվում է, հետեւյալն է, փորձել զուգընթաց նաեւ հասկանալ օրինակ մարզի դպրոցներում թափուր հաստիկների քանակը, դրանք ինչ մասնագիտությունների գծով է, շինարական կազմակերպությունների հետ աշխատանք տարվում, եթե նրանք աշխատակիցների կարիք ունեն այլ ոլորտներում, սոցիալական ծառայության գործընկերների հետ, որպեսզի մենք նաեւ հեռանկարում հասկանանք մեր հայրենակիցները ոչ թե ուղղակի ֆիզիկապես տեղակայվեն որևէ վայրում, այլ ընդգրկվեն մեր որևէ ոլորտում աշխատանքի մեջ եւ տարբեր ոլորտներում ներգրավեն աշխատանքային տարբեր ոլորտներում, ինչպես նաեւ երեխաների, մանկապարտեզների դպրոցի հետ կապված հարցերը, որպեսզի մենք կարողանանք պատշաճ դրանք կազմակերպել, այսինքն անընդհատ տեղի ունենում ինֆորմացիայի թարմացում, նոր ինֆորմացիայի վերլուծություն եւ այդ տվյալների հիման վրա էլ փորձում ենք աշխում իրականացնել։ Ես կարծում եմ, որ բոլոր պետական ծրագրերը ամբողջ սպեկտրով ներկայացնելու եւ հետագայում նաեւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց օգտվելու համար խիստ կարեւոր է այս պահի դրությամբ նաեւ հաշվառումը, այնպես որ հորդորում ենք այն բոլոր անձանց, որոնք հաշվառման գործընթացը բաց են թողել, իսկ պարզ մաթեմատիկական վերլուծությամբ շուրջ 20,000 անձ դեռևս չի հաշվառվել, հորդորում ենք ամենամոտակա պետական հաստատությունում այդ հաշվառումը իրականացնել, որից հետո արդեն օժանդակության տարբեր ծրագրերը ձեզ համար արդեն իսկ հասանելի կլինեն։ Եվս մեկ կարևոր նկատառում նշենք, որ անգամ այն անձինք, ովքեր կորնիձորը հատելույթ հրաժարվել են պետական աջակցությունից այս առաջնային փուլում կեցավայրի օգտվելուց, կարող են նույնիսկ այժմ դիմել, չէ՞, մարզպետարաններ, եւ եթե առաջին 1-2 օրը ընդհուպ հարազատների, բարեկամների մոտ են իրենց կեցության հարցերը լուծել, ցանկացած պահի կարող են կապնվել մարզպետարաններ, համայնքային կենտրոններ, հիշեցնեմ, որ բոլոր կոնտակտային տվյալները irazekum.gt.am կայքում հրապարակված է եւ դուք կարող եք դիմել։ Վերջում ամփոփելով նշեմ, որ ժամը 14-ի տվյալները ներկայացնելով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 70,500 անձ հատել հակարիի կամուրջը, նրանցից 50,866-ը արդեն իսկ հաշվառված է։ Մենք կհանդիպենք ժամը 20-ին։